Սիրելի հարգանակիցներ, ողջույն բարևներ բոլորին, դասպանում ենք Երևանի քաղաքապետարանում։ Ես Մայր Հայաստան խմբակցությունն եմ ներկայացնում, Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամ Սոնա Աղեկյանն եմ, և գիտենք, որ հունվար ամիսն է, Երևան քաղաքում ձյուն է գալիս։ Փոքրիկ խորհրդանշական ակցիա ունենք անելու, իրականացնելու, դրա համար այստեղ ենք Երևանի քաղաքապետ աշխատող Տիգրան Ավինյանին։ Շատ լավ, այդ դեպքում մենք չենք սպասի իրեն, որովհետև մենաբազում ահագանգել քաղաքացիներից, և խնդրում ենք ձեզ, որպեսզի Տիգրան Ավինյանին փոխանցեք, և հիշեցնեք, որ 2016 թվականի դեկտեմբերի 26-ին, երբ որ Երևանում ձյուն էր, Տիգրան Ավինյանը իբրև ընդդիմադիր էր և գրել էր հետևյալը. Եթե ձյուն մաքրելու տեխնիկա չկա, լուծումը հետևյալն է. Քաղաքապետարանի անձնակազմը քաղաքապետի գլխավորությամբ վերցնում են բահերը, լապատկա ու հայդե փողոցներով ձյուն մաքրելու ժողովրդի ծառը։ Սա խնդրում եմ փոխանցել իրեն։ Այս պահին, սիրելի հայրենակիցներ, մենք Երևանի քաղաքապետ աշխատող Տիգրան Ավինյանին բերել ենք բահը, իր խոսքերով ասած, լապատկան, և հանձնում ենք, փոխանցում ենք իրեն ու հայդե փողոցներով ժողովրդի ծառը։ Մաքրեք Երևան քաղաքը ձեր ներկայությունից։ Ահա, այս բահը խորհրդանշական, այս պահին փոխանցում ենք Տիգրան Ավինյանին։ Կրկին հիշեցնեմ, որ 2016 թվականին, երբ որ Տիգրան Ավինյանը ընդդիմադիր էր իբրև թե, ինքը կոչ էր անում այն ժամանակվա քաղաքապետին, քաղաքապետերին, քաղաքապետարանի աշխատակիցներին վերցնել լապատկաներ, բահեր ու հայդե փողոցները ձյուն մաքրելու։ Նույնը այս պահին հորդորում ենք իրականացնել ինքը իրեն անձամբ։ Վստահ եմ, որ դուք սա իրեն կփոխանցեք։ Շնորհակալ եմ, բոլորիդ լավ։ Հաջողություն, սիրելի հայրենակիցներ։ Այսպեսով, վերջ։